Սիրով ողջունում եմ ձեզ իմ շատ սիրելի բաժանորդներ ջան։ Այսօր նույնպես համեղ բան ենք պատրաստելու, են աղցան բրոկոլիով։ Շատ համեղ աղցան է։ Տարիներ առաջ պատրաստել եմ ռուսական ալիքում, պատրաստենք նաև այս ալիքում միասին։ Հիմա տեսեք բրոկոլին, այսպես բաժանել եմ ծաղկա դույլերի և երման ջրով այսպես ցողել եմ, սա անում եմ ապահովության համար, եթե ինչ-որ բան լինի, կիչնի ուրեմն ներքև։ Եվ հիմա դնում եմ կացսայի մեջ, այսպես։ Երման ջուր եմ լցնելու, որպեսզի արագ եփվի, հա, և մի փոքր կեփեք մոտավորապես երալուց հետո 3 րոպե, հա։ Ասեմ, որ շատ ցանկալի է, ինչու՞ չէ, նաև պարտադիր է, որ մակարոնը լինի բարձր որակի, կարծր տեսակի ցորենով պատրաստված, որպեսզի չլխկվի։ Հիմա սա էլ դնեմ կրակին, աղենք անում թե էստեղ։ Երը սկսվեց մոտավորապես 3 րոպե կամ 2 րոպե կեփեմ և կվերցնեմ կրակից։ Բավական է եփվի բրոկոլին, անում եմ այն ունի թեթևակի խրթխրթանություն։ Եվ մի հատ էլ սառը ջրի տակ պահեմ, որպեսզի եփը կանգնի։ Նույնը կանենք մակարոնի հետ։ Մինչ այնտեղ մակարոնը կհասցնի եփել, մենք էստեղ որոշակի գործողություն կկատարենք։ Տեսեք, բրոկոլի փոքր երկար է, շատ դալար է, չեմ կտրում այս փոչերի մասը, զոխերի, հա, և այսպես երկարությամբ կտրատում եմ և գեղեցիկ է աղցանի մեջ։ Այսպես կավելացնենք աղցանավանի մեջ։ Գազարը օգտագործելու ենք թարմ վիճակում, պարզապես այսպես կամ սովորական քերիչով, կամ կարելի է դանակով մանրացնել, ես ցանկացա կորեական աղցանի համար նախատեսված այս քերիչով, ուղղակի գծիկները կանցկացնեմ այսպես կարճ, որպեսզի շատ երկար չստացվեն աղցանի մեջ, հարմար լինի, այսպես, որ ամբողջ գազարի երկայնքով չենք անցկացնում, այսպես կարճ ենք անցկացնում, գծիկներն են կարճ ստացվում։ Մինչ ես կքերեի գազարը, տեսեք մակարոններ եփվեց և պատրաստ է, ալդենտը վիճակը անպայման պահում ենք, և ես նաև ցողեցի սառը ջրի տակ, որպեսզի եփը կանգնի, անվի, իսկ մենք ավելացնենք գազարը այստեղ, ավելացնելու ենք աղցանի մեջ նաև գունավոր պղպեղ, այսօր ինձ մոտ այս 2 գույնն են առկա, նաև վերցնելու եմ կծու այսպես ծիծակ կամ ինչ-որ, եթե չեք նախընտրում կծու, ուրեմն չեք ավելացնում։ Պղպեղն էլ 4 մասի են բաժանելու, որպեսզի ստանամ այս տեսակ ձողիկներ համահունչ, ուրեմն մնացած բաղադրիչներից, այսպես, պղպեղը ջերմային մշակման չենք ենթարկում, հենց այսպես ավելացում ենք, ավելացրեցինք, այս կտու պղպեղը զգուշությամբ այսպես մի լավ կմանրացնեմ, այս կավելացնեմ։ Ուրեմն կանաչիներից ես ավելացնելու եմ նեխուրը, տեսեք այս մեջի նուրբ մասերը, հենց կանաչին կանաչնել հետը, կարող եք օգտագործել միայն այս զոխերը,
շատ համեղ է։ Եթե չեք նախընտրում նեխուր եւ նեխուրի համը, բայց ասեմ, որ շատ համեղ է։ Ուրեմն ավելացնելու եք կամ մաղադանոս, կամ երեխեքի որ ուղարկում եմ մեկ-մեկ խանութ, որ կանաչի բերեն, ասեմ, ասա այն, որ սպասի մեջ են գցում, հիմա իմն է մաղացա անունը։ Համ, համ է։ Ահա, սամիտ չէ։ Անուշ է գուլում նեխուրը։ Իմի ջայլուց ասեմ, որ ալիքում ունեմ շատ համեղ աղցան նեխուրով և քամած մածնով։ Եթե չեք պատրաստել, անպայման պատրաստեք, չեք փոշմանի, շատ համեղ աղցան է։ Ուրեմն պետք կգա նաև կիտրոնի հյութ, մի հատ մակարոնեղեն ավելացնենք, հետո նոր ուրեմն կիտրոնի հյութը և սխտորը։ Կիտրոնի հյութը կավելացնենք։ Դե այսինքն ինչքան եք սիրում, որ թթվաշ լինի ձեր աղցանը, այդքան էլ կավելացնեք։ Ինչպես տեսնում եք, ես շատ չավելացրեցի։ Այս պահին նաև աղ ենք առնելու աղցանին և չեք մոռանալու, որ մակարոնը և ուրեմն բրոկոլին մի փոքր համեմել ենք աղով, այսպես թեթևակի կանենք, էլի զգուշ կլինենք, ավելացնելու ենք աղցանի մեջ նաև մայոնեզ, գիտեք, մայոնեզն էլ արդեն ինքն իրենով աղ է, բուսայուղով կցողենք աղցանը, ցանկացած տեսակի բուսայուղ ենք օգտագործելու։ Տեսեք ինչ գեղեցիկ գույներ են արդեն, անչափ համեղ է, որոնք սիրելիներս դուք էլ անպայման պատրաստեք և անուշ արեք։ Իդեպ ասեմ, որ աղցանի մեջ կարող եք ավելացնել ուրեմն մայոնեզ, կարող եք ավելացնել միայն թթվասեր, կարող եք այդ երկուսի խառնուրդը ավելացնել, ասեմ, որ նաև կարող եք դրանք չավելացնել, ընտրությունը ձերն է, այսպես թե այնպես շատ համեղ է լինելու։ Ես հիմա ճիշտ ասած սովորացրել եմ իմ տանաթամներին, որ մատուցում եմ մայոնեզով և իրանց քիմքը հիմա պահանջում է, որ ավելացնեմ, այսպես։ Գիտեմ, հարցնելու եք, մակարոնը արդյոք չի ուրջում, չի գիտեմ, տես քիչ նորքից ընկնում կամ համից, ասեմ, որ եթե պատրաստման եղանակը մակարոնի պահպանեք, այն բնականաբար աղցանի մեջ էլ այլևս չի ուրջելու, այսինքն եփելու ենք մակարոնը ոչ լիարժեք, որ ծամերի զգաք ինչ-որ ատամին է գտնում, մի խոսքով, այսպես ալդենտը վիճակը պահում ենք, այսպես։ Տեսեք ինչ գեղեցիկ աղցան ենք ստացել սիրելիներս, շատ համեղ և շատ գեղեցիկ, իմ տանանդամների ամենա սիրելի աղցանն է սա, որ ասեմ, ես շատ տարիներ առաջ հորինել եմ, այսպես, կլասիկ սովորական մայոնեզը, այսպես կխառնենք, գունագեղ, սա էլ այսպես երկու ձևով մատուցեցի, որպիսի ձեզ պարզ լինի, որն է ավելի նախընտրելի, հենց մեկը ինձ մայոնեզով էլ ավելի նախընտրելի։ Վեր սիրելիներս, այսօր էլ այսպիսի արա անչափ համեղ և կարծում եմ, որ շատ պետքական տեսանյութ պատրաստեցի ձեզ համար, դուք էլ օգտվեք այս աղցանից և գրեք ինչպիսին էր բաղադրատոմսը, սպասելու եմ, արագ, համեղ և շատ հեշտ սիրելիներս, հիմա ես այսպես ամանիս մեջ էլ կտնեմ, ես կասեմ, որն էր ավելի համեղ, շատ համեղը,
պետք է պատրաստեք, որ իմանաք ինչ համ ունի այս աղցանը, մի տեսակ ընդհանուր ինչ որ համ ունի, կարծես բաղադրիչները տարբեր են, չէ, բայց միասին շատ այսպես համեմված համեղ աղցան է, սիրելիներս, անպայման փորձեք, չէ պաշտպանելու։ Եվ այս տեսակն էլ շատ համեղած։ Խնդրում եմ հանկարծ աղցանի մեջ կարմիր պղպեղ, սև պղպեղ չանեք, ամեն տեղ չէ, որ սև պղպեղն ամենաբան սազում է, հա։ Այսքանը սիրելիներս, հույսով եմ հավանեցիք բաղադրատոմսը, ես ինչպես միշտ շնորհակալ եմ ձեզանից, բոլորիցդ, որ այդքան լավն եք ու բարի, մինչ նոր համեղ հանդիպումներ։